Ay, nerim ժողովրդին, ժողովրդյան, այսօր ուզում եմ պատրաստեմ տրեմալի, ես ունեմ իմ էջում պատրաստած մի տեսականին, սովորական, դասական տեսակն է, հիմա պատրաստում եմ հասած շլորի տեսականի է, դեղին գույնը, ինքը մանր է շատ, սենց որ նայում ենք, ոնց որ լավ հասած լինի, բայց թթվություն ունի, այդ է իր համեղությունը տալիս տղեմալում, որ թթվություն ունի, ունեմ իմ էջում պատրաստած, ինչպես ասեցի, նույն տարբերակն է, մենակ մի քանի բաղադրիչներ, ուրիշ պատրաստեմ և կտեսնեք, հիմա հիմնականը ինչ եմ անում, այստեղ ես նախորով այս տարվա ժամանակին դժվար է ճարելը, կարևոր բաղադրիչ է, համեմա, որ սկսում է ծաղկելը, այդ ժամանակ պետք է հավաքենք, որովհետև ամենահամեղ ձևն է ստացվում, որ տղեմալին պատրաստելուս շլորների տակը դնում ենք համեմը ծաղկած, սա ես արդեն նախորոք գիտեի, ամառը պատրաստել էի, լվացել եմ չորացել և ցլուն մեջ դրել եմ, սառեցրել եմ, որ երբ որ պետք լինի, հանեմ և օգտագործեմ, սա չեմ թողնում, որ հետ կամ միանգամից կացա է տակը, մեր արդեն լվացած պատրաստ շլորը ուղարկում եմ կացայի մեջ, այստեղ տեսնում եք այս տեսականին, ինքը մանր է և պնդոտ է մի քիչ, ջուրը պետք է քիչ վերցնեմ, մոտավորապես մի երկու բաժակ կավելացնեմ, կամ տարբեր տեսակի կախված է շլորի տեսականից, որովհետև այս տեսականին շատ է ջուրը թողնում, հյութը շատ է լինում, դրա համար ես հիմա քիչ եմ ավելացնելու և դնելու եմ գազաճախին, մի հատ եփը գալու է, ինքը սկսի կորիզները առանձնանում է և հանգցնելու եմ, կա ժամանակը կասեմ, ուզում է եփը գա, ժողովուրդ ջան, ջուրը քիչ էի լցրել, ուղղակի ինքը մնացել է իր հեղուկը ավելի, իր հյութը ավելի է դուրս գցել, այնպես որ ավելի լավ է սկզնական քիչ վերցնենք ջուրը, որպեսզի հեղուկը շատ չստանանք, համեղ ստացվի տղեմալին, արդեն եփը գալիս է, շատ երկար եփել չի պետք, անուշ հոտը համեմի ընկել է, շատ անուշ է լինում, տրորել պետ չէ, մի հատ այսպես ուղակի փայտե թալով խառնում եմ կամանց, ինքը եփը գա, շատ նուրբ է կեղևը խլվում է, եփը գա մի 10 րոպե եփի և թողնելու եմ այդպես, ծածկելու եմ, մեր մոտ հիմա 3 է, կմնա մինչև առավոտ ինքը կհովանա, նոր կսկսեմ տրորելը, շտապել պետք չէ, այնպես որ կարելի է և այսպես թողնել, լինելու համեմը, սխտորը, էլ բաղադրիչներ եմ ունենալու, ուղակի ուզում եմ ցույց տամ, շտապել չի կարելի այն դեպքում, որովհետև ամեն ինչը կարելի է պատրաստել և շշերի մեջ եմ լցնելու, այդ շշերն էլ լվանալ, մի հատ տաք ջրով ողողել, ցույց եմ տված, ասաց եմ շատ դեպքերում, որոնք որ պտտովի ռեզբայով է լինում, այդ տեսակի շշեր եմ վերցնելու, այդ ամենը կպատրաստեմ և վաղը կվերջացնենք տղեմալի պատրաստելուց, այնպես որ մինչ վաղը, բարի առավոտ հարգելի ժողովուրդ, հիմա եկել է այն ժամանակը, որ պետք է մաղով անցկացնեմ, կորիզներից հեռացնեմ, մեզ մենակ իր թանձրուկն է պետք, այդ ամենը ես կանեմ, ձեռքից հետ ես արդեն նախորոք ինչպես ասել էի պատրաստել եմ շշերը, այնպիսի շշեր եմ վերցնում, որ ռեզբայով է լինում, իր կափարիչներով փակվում է, հարմար է և պահելու համար և օգտագործելու համար, լավ օճառով լվանում ենք իհարկե և երման ջրով ողողում ենք և պատրաստել եմ այն բաղադրիչները, որոնք որ աղացով պետք է անցկացնեմ, սոխ է գնում մի փոքրիկ, կծուտակ դեղ է գնում, համեմ է թարմ գնում, սխտոր, քարաուզն է գնում տերևները և կոթերը իր մի քիչ,
Այս բաղադրիչները մոտավորապես կգրեմ, ինչ-ինչ քամ եմ վերցնում։ Հիմա ես քամում եմ, թանձրուկը վերցնում եմ և տեսնենք ինչ քամ է ստացվում։ Հագնում ենք մեր թարմանները և անցնում ենք աշխատանքի։ Աշխատում եմ իր հեղուկը մի քիչ-քիչ վերցնեմ, քանի որ պատրաստ չէ, պետք է մաղով անցկացնեմ, ասեցի թանձրուկն եմ ես պետք, շատ հեղուկը չենք վերցնում, վերջում եթե պետք է լինում, ավելացնում ենք թանձր է ստացվելու սա, որպես սոուս է, այնպես որ հեղուկը չի լինելու շատ։ Այսպես տրորելով կորիզները մենակ պետք է մնա։ Կարևորը լավ տրամադրությունով ենք անում, ինչպես ինչ ասել են ժողովրդյան, որ համեղ ստացվի և լավ ստացվի։ Մեր վատ նեգատիվները թողնում ենք մի կողմ։ Թանձրուկը վերցրեցինք արդեն, տեսնում եք մի քիչ թուլոտ է, պետք է եփեմ, ստանամ այն զանգվածը, ինչը որ ես ուզում եմ։ Տեսականից է կախված, ինչ տեսակի շլոր ենք վերցնում, դուք տեսակ ինչքան շատ էր շլորը, մանր տեսակներ, մոտավորապես 10 կիլոգրամ էր, բայց ստացա, տեսնում եք ինչքան քիչ, մոտավորապես մի 5 լիտր էլ չկա երևի, այդքան պակասում եմ։ Հիմա ես այս ամենը դնում եմ գազօջախին եփելու, մարմանդ կրակով եփվելու է, այս ամենը կաղամ և կհանդիպենք։ Եթե արդեն կամաց գալիս է, ձեռքի հետ պետք է այսպես խառնեմ, մինչև պատրաստ լինելը։ Հիմա ոչ մի բան չեմ ավելացրել, մենակ թանձրուկը շլորի։ Հաստկացային վերցնում, այսպիսի սոուսները պատրաստելու համար և ուտեստները պատրաստելու համար հաստկացային վերցնում, որպիսի չկպնի։ Ես այդ արանքում պատրաստել եմ, ցույց տվեցի, որ աղում եմ աղացածները, համեմն է թարմ, սխտորը, սոխը, նիխուրը և կծու տակդեղը։ Եվ Հայաստանից բերած թարմ համեմունքները վերցնելու եմ մեկ լավ թեյիկ թալ խոսունելի, թեյիկ թալու կես համեմ եմ աղացած վերցնելու կարիանդրը և սկական համեմունքը տղեմալու համար պետք է ումբալում, ինչքան գիտեմ ասում են սուսամբար, վայրի սուսամբար, ինչքամով եմ ճիշտ, մեկնաբանեք ասեք ժողովրդյան, և շատ չնչին մի երկու այսպես պտղունց սարի ուրց, թանրապես տղեմալին պատրաստելու համար համը պվություն պետք ունենա, այնպես որ այդ համերը բռնացնելու համար ըստ ճաշակի ես խորհուրդ եմ տալի, որ չնչին պետք է պեսոկ ավելացնեմ, ես համը տեսել եմ, որ եկան թթվություն ունի, դե աղնել ընդհանրապես ինչպես կլինի այսպիսի բաներ պատրաստելը առանց աղի, աղը համը տեղն է բերում, այնպես որ ես հիմա մի քիչ թուլացնում եմ կրակը և ինչպես ասեցի ձեռքի հետ մեկ-մեկ առնելով մի կես ժամ այսպես թող եփի և կամաց-կամաց այդ ամենը ինչ պատրաստել եմ հերթով գցելու եմ, սկզբնական համը տեղը կբերեմ աղով և շաքարավազով, նոր հետո այդ ամենը կավելացնեմ։ Կես ժամը անցավ, հիմա համն ենք բռնում, աղեմ ավելացնում, աղը ըստ ճաշակի, ես գիտեմ, մոտավորապես ավելացնում եմ, մի քիչ համը տեսնում եմ, մի քիչ շաքարավազ եմ ավելացնում, երկու ճաշկ թալը ինձ թվում է բավական։ Քիչ աղը էլի կավելացնեմ ես, իսկ շաքարավազը ինձ բավական էր։
Քիչ թթվություն պետք է ունենա, որ համեղ լինի։ Հիմա այստեղ հետը ավելացնում եմ աղացած բաղադրիչները, մի հատ խառնում եմ և թողնում եմ այսպես մի 10-15 րոպե եփվում է մարմակ կրակով։ Նոր հետո համեմունքներն եմ ավելացնում։ Արդեն անցավ մեր 15 րոպեն, բավական է, տեսեք ինչ թանձրությունով է, կարծես թե ջեմից, մի քիչ թույլ է լինելու, ոնց որ ջեմ պատրաստելու սմնես։ Հիմա ավելացնում եմ հերթով համեմունքները, ինչը որ ասել է։ Մի հատ խառնում եմ, անուշոտերը արդեն սկսվում է, բուրավետ շատ ընկել է, մի երկու անգամ սկսի բլբլ տալը, հերթով կցում եմ այդպես։ Հիմա աղացած 4 համեմն եմ կցում, նորից մի հատ խառնում եմ, նորից մի երկու անգամ բլբլ տա, նոր վերջի բաղադրիչն եմ ավելացնում, կարևոր, ումբալում, սուսամբարը վայրի, մի երկու պտխունց ուրցի հետ միասի, լավ տրորում ենք, նորից մի հատ խառնում եմ, այսպես այս համերը իրար հետ խառնվելով մի 5-10 րոպե եփվի ու բավական է։ Ահա բավական է ժողովուրդ, հիմա աշխատեմ ցույց տամ ինչ թանձրությունով է, այս տեսակ թանձրություն է ունենալու, սոուսի պես, այս քամը բավական է, հանգցնում եմ և տեղափոխում եմ մեր շշերի մոտ։ Ինչով պետք է լցնենք, երմանջրով, ողողաց է, այնպես որ պետք է ամեն ինչը մաքուր ծերի լինի, լցնում եմ շշերի մեջ, ողողությունով օգտագործենք, առողջություն մենակ լինի ժողովրդյան։ Հիմա նայեք, շատ լիքը չենք լցնում, երեսներին բուսական գյուղ եմ, մոտավորապես մեկ թեյք թա լցնում եմ, էլի եմ փակած դղեմալի և ասած եմ, բուսական գյուղը լցնում ենք նրա համար, որ օդ չխաղա, պահպանի երեսը չերշնելու համար և փակում եմ, լավ սեղմում եմ, հակեցինք ձմրան համար։ Դես մեկ երեսը բուսակայուղը կանգնում է, պահում է, որ օդ չխղանի, բեղնավում կարշնուվոտ գույն է ստացվում, այն մեկը փակել ենք կանանչոտ, կարշնում ու խփող, ես այս ամենը այսպես կլցնեմ, կվերջացնեմ և կհանդիպենք։ Վերջացրեցինք ժողովուրդյան մեր տղեմալի պատրաստելը, դեղին կարշնվոտ գույն։ Շատ լավ գույն է ստացվել, թանձրություն ամեն ինչը իր տեղն է, կարծան տեսեք ինչ եմ ասում հաստե պետք, որ ինքը չի կպնում, շատ լավ է, անթա ձերքի հետ որ խառնենք, չի կպնի։ Հիմա մի հատ համն էլ տեսնենք ու վերջացնենք։ Պատրաստեցինք, վերջացրեցինք մեր տղեմալին, հիմա համն ենք ուզում տեսնենք։ Այս տղեմալն այնպիսի սոուս է, որ կարելի է յուրաքանչյուր մսի հետ, նախ ուտեստի հետ կամ ուտեստի հետ փորձել, եթե սիրում եք շատ համեղ է լինում։ Հիմա ես միս ունեի մի կտոր, նոր ապուր եփեցի հավի մսով և հիմա տեսնում ենք համը, այդ է որ կա ժողովուրդ, շատ համեղ է, իր թթվությունը, համեմունքների այս համը շատ ուրահատուկ, հոտ ունի և համ ունի,
Ձեզ շատ հարգում եւ սիրում եմ։ Ձեր հետ ավելի հավեսով եմ պատրաստում եւ արդյունքը լավ է ստացվում։ Գրվեք, մեկնաբանեք, չմոռանաք, դնեք ձեր լայքերը, փոխանցեք այս խոհանոցի մասին ձեր ծանոթներին, ով նոր է միանում, բարի կալուստ մեր խոհանոց, և այս կամով լավ մնացեք, մինչ նոր հանդիպում։